Ռեանիմանի անիմացիոն ֆիլմերի փառատոնի փակումը եղավ, մրցանակակիրներն էլ հայտնի դարձան։ Մոսկվա կինոթատրոնում կայացավ փակման արարողությունը։ Ժյուրիների անդամները հրապարակեցին յուրաքանչյուր անվանակարգում լավագույնը ճանաչված ֆիլմերի անունները։ Ռեանիմանիայի հիմնադիր Վրեժ Քասունին փառատոնը ստացված է համարում եւ ասում, որ այդքան դժվարությունների միջով անցած փառատոն հաջողելն իրոք մեծ իրադարձություն է։ Այս տարվա ընթացքում եւս մեկ հաղթանակ է գրանցվել։ Եթե մի քանի դար առաջ անիմատ ռեժիսորներին քարվեսեղան ֆիլմի հարցում էին, որ ռեժիսոր, որ ժյուրի անդամ լինեն, մի քիչ վախով են մոդենում ասելով, որ մենք անիմացիայի հետ կապ չունենք։ Հիմա արդեն ինքնավստահապատասխանում են, որովհետև արդեն բոլորս համար հստակ է, որ նաև անիմացիոն տեխնիկայով եղած ֆիլմը նաև կինո է, եւ այդ հաղթանակն է լսենք մեծացնելու անիմացիոն ֆիլմի ընդանիքը մեծ հաջելի հաղթանակ է։ Փառատոնի մյուս առավելությունն ըստ Քասունու ժամանած հյուրերն էին, որոնք կիսում էին իրենց փորձը հայ անիմատորների հետ։ Ամեն օր ունեցել ենք Վարպետյան 10 ընթացք, առնվազն 3 ժամ, եւ ամեն օր մասնակցել է 35-ից 40 ուսանող եւ մասնակետ, լինի դա գերմանացի մեր մասնակետի հետ, Մարտին Ուոլների հետ սենար գրելու եւ ռեժիսուրայի, կամ լինի դա Մարսելո Մարաուի հետ որպես 2D անիմացիայի մասնակետ։ Նրանցից մեկն էլ բրազիլացի Մարսելոն էր։ Ամենատպավորիչն ու ոգևորողն այն փաստն է, որ փառատոնին մասնակցում են շատ հայկական անիմացիոն ֆիլմեր։ Դրանք 7 էին, երբ մենք Բրազիլիայում սկսեցինք անիմացիոն փառատոնը եւ 4 տարին էր արդեն, ինչպես ձեզ մոտ։ Մենք ունենք 2-ից 5 բրազիլական ֆիլմ։ Դուք արդեն մեզանից առաջ եք անցել։ Ես այս շաբաթ այստեղ վարպետության դասընթացներ ունեի, եւ ինձ համար մեծ անակնկալ էր այն, որ պրոֆեսիոնալ անիմատորների կեսը աղջիկներ էին։ Այն դեպքում, երբ Բրազիլիայում գրեթե միայն տղաներ են։ Որպես փառատոնի փակման ֆիլմ ընտրվել էր իսպանական Կնճիռները անիմացիան, սակայն միշտ ցուցադրությունն սկսել է փառատոնի հիմնադիրն ու գեղարվեստական տնորենը կարևոր հայտարարություն ունեին անելու։ Հայտարարում ենք Ռեանիմանիա 5-րդ փառատոնի փակումը։ Ձեր բոլորին սպասում ենք 2013 թվականի նոյեմբերի 2-ին։